Սիրելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ ողջունում եմ բոլորիդ։ Այսօր այնպես ստացվեց, որ երկու անգամ եմ եթերում։ Առաջարկում եմ մի քանի վարկյան ընդհանրապես սպասենք եւ ես ներկայացնեմ այն, ինչի համար մտել եմ ուղիղ եթեր։ Բառացիորեն ռոպեներ առաջ մենք ստացանք Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից առաջարկ ուղված կողմերին, թե ադրբեջանական կողմին, թե նաև միջազգային հանրությանը։ Հիմա ես ինչի եմ մտել ուղիղ եթեր, որպեսզի ասեմ իմ ՀՀ քաղաքացուց կարծիքն ու տեսակետը, եւ ինչու ոչ նաեւ եթե ինձ հետ համաձայնվող իմ կարծիքը լսող մարդիկ կլինեն, խնդրում եմ նաեւ ուղիղ եթերով սկսվեք, որպեսզի հասնի պատկան մարմիներին, հատկապես Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Ուրեմն տեսեք, ինչ առաջարկա, ովքեր ծանոթ չեն առաջարկին, առաջարկվում է, որ զինված ուժերը, թե հայկական, թե ադրբեջանական, հետ քաշվեն լարվածության այդ գոտուց, եւ համապատասխանաբար այդ գոտի արդեն գոտի գան եւ տեղակայվեն միջազգային ուժեր, խոս գնաց այնտեղ Միսկի խմբի համանախագահող երկրների ուժերի մասին, խոս գնաց այնտեղ նաեւ կամով, այսպես վարչապետն ասաց, կամ Մինսկի խմբի համանախագահող ուժեր, կամ ռուսական։ Ուրեմն ես ուզում եմ իմ ՀՀ քաղաքացուց կարծիքն ասել, որ կտրականապես ես որպես ՀՀ քաղաքացի մերժում եմ ռուսական, միայնակ ռուսական կողմի ներգրավվածությունը այս պրոցեսին, եւ ռուսական եւ ադրբեջանական կողմը, թուրքական կողմը, ռուս-թուրքական տանդեմը պետք է հեռու մնան այս գործընթացից։ Կամ եթե ռուսական կողմը ցանկություն ունի ներգրավվածություն ունենալու այս պրոցեսին, դա պետք է տեղի ունենա բացառապես Մինսկի խմբի ձևաչափում, այնտեղ Ֆրանսիա, Ամերիկա եւ Ռուսաստան։ Ռուսաստանի Դաշնությանը որևէ պարագայում պետք է թույլ չտանք միանձնյա Հայաստանի Հանրապետության սահմանները ձևելու պրոցեսը սկսել։ Սա այնի ինչի սպասում է թե ռուսական, թե ադրբեջանական, թե թուրքական կողմը։ Պետք է սահուն կերպով ամեն ինչ անենք, որ երկու խաղացողները եւս, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, իրենց ներգրավվածություն ունենան այս պրոցեսին։ Հիմա ես կոչով դիմում եմ մեր Սփյուռքի հայրենակիցներին, հատկապես այն հայրենակիցներին, ովքեր ապրում են Ֆրանսիայում եւ Միացյալ Նահանգներում։ Դուք եւս դուրս եկեք, ովքեր հանդիսանում են Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգների քաղաքացիները ազգությամբ հայերեն, դուրս եկեք ձեր երկրների փողոցներ եւ պահանջեք ձեր կառավարությունից, Միացյալ Նահանգների կառավարությունից, Ֆրանսիայի կառավարությունից, որպեսզի թույլ չտան տարածաշրջանը ռուս-թուրքական երախում վերջնականապես հայտնվի։ Ամեն ինչ անեմ, որպեսզի իրենք եւս ներգրավվածություն ունենան այս պրոցեսի մեջ, եւ ինչու ոչ, նաեւ հայտարարություն առաջարկը եղել է, եւ այս պահին պետք է առաջինը այս ամենին արձագանքեն ֆրանսիական եւ ամերիկյան կողմը։ Ռուսական կողմը, եթե ցանկություն չունի այս երկու խաղացողների հետ զբաղվել սահմանի, սահմանազատման աշխատանքներով, ես ուզում եմ նաեւ այստեղ ավելացնել, պետք է նաև Իրանական կողմը ներգրավվածություն ունենա այս պրոցեսին, որովհետև բառացիորեն օրեր առաջ մենք ստացանք Իրանի արձագանքը, որ Իրանը որևէ դեպքում ցույց չի տալու սահմանների փոփոխություն։ Ուստի պետք է Իրանը եւս ներգրաված լինի այս պրոցեսին։ Իրան արևմուտք հարաբերություններն են կարգավորվել։ Իրանը անպայման պիտի ներգրաված լինի այս պրոցեսին։ Իսկ ռուսական կողմը, եթե ցանկություն չունի այս խաղացողների հետ միասին տարածաշրջանում խաղաղություն հաստատել եւ խաղաղություն բերել, ապա կարծում եմ ամենահարմար եւ պատեհ առիթն է Ռուսաստանին ուղակի գրողի ծոցը ուղարկելու համար մեր երկրից։ Ես խնդրում եմ իմ ուղի եթերով կիսվեք, սիրելի հայրենակիցներ, Հայաստանում ապրող, եկելա պահը, որպեսզի մենք ընտրենք կամ ընտրում ենք հայրենազրկվելու, պետություն եւ պետականություն կորցնելու այս ռուս-թուրքական երախում հայտնվելու ճանապարհը, կամ մենք դիմում ենք միջազգային հանրության օգնությանը եւ միջազգային հանրության օգնությամբ այո հաղթահարում ենք այս ճգնաժամը։ Սա էի ուզում ասել, կիսվեք ուղիղ եթերովս, խնդրում եմ, եւ ամեն ինչ արեք, որպեսզի այս պրոցեսին մերժեք բացառապես ռուս-թուրքական եւ ադրբեջանական այս խայտառակ միջամտությունը, որը ինձ թվում է պետք է որ տեղի ունենա, որովհետև նորից եմ կրկնում, վարչապետը իր հայտարարության մեջ հստակ չընդգծեց, որ պետք է այս պրոցեսին ներգրաված լինեն բացառապես միջազգային հանրության այսպես միասնական ուժեր, այլ հայտարարեց, որ կամ Մինսկի խմբի ձևաչափով պիտի սա լուծում ստանա Մինսկի խմբի համանախագահող երկրների
միջոցով պիտի սա լուծում ստանա կամ ռուսական կողմի։ Ես ուրեմն բացառում եմ ռուսական կողմի ներգրավվածությունը, որովհետև ես չեմ վստահում ռուս-թուրքական տանդեմին։ Այսքան է, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ շատ։ Ինչա, տեղի ունենար մեզ հետ, ինչու էս ամեն ինչը պետք է տեղի ունենար ինձ հետ, եւ չեմ հասկանում, մենակ դավ եթե սենց բան արեց ինձ, ես մեկ-մեկ անկեղծության բան եմ անում, overdose եմ անում, երի դա այդքան էլ լավ չի, բայց երբ որ խոսքը հասունացնում ա, բերում ա, ես ի վերջո էս ամեն ինչի էս ամեն ինչի միջով անցնելով մենք եկել ենք, հասել ենք կարգախոսի, եւ այդ կարգախոսով ենք հանդես գալիս, որը տես դիզայնով մի քիչ փոխվեց, բայց հնչում ա հիմնակ իմաստն է, որ ապագա կա։ Եվ ես մեկ-մեկ մտածում եմ, որ եթե հանուն է ապագայի այս ամենածանր տառապանքը եւ ամենածանր փորձությունը եւ ամենադաժան ճակատագիրը մեզ պիտի բաժին հասնի, բայց հանուն է ապագայի, ուրեմն դա այն առաքելությունն է, որի միջով մենք պատրաստ ենք եւ պարտավոր ենք անցնել, որովհետեւ ես հույս ունեմ, որ այն չարչարանքները եւ անհատական եւ քաղաքական եւ թիմային մակարդակով, որ մենք անցնում ենք, ի վերջո այդ չարչարանքները հանուն այդ ապագային, եւ այդ ապագան իսկապես կա, այսինքն այդ ոչ մի կասկած չկա, ուղղակի հարցն է նա, որ այդ ապագայի վրա մենք պետք է աշխատենք։ Մենք մեր գաղափարախոսության հիմքում միշտ դա է եղել, եղելա մենք ընդդիմադիր կուսակցություն ենք եղել, եւ երբ որ քաղաքացիական պայմանագիր նախաձեռնության տեքստը հրապարակվել է, այն առանցքային դրույթ եղել է անհատական ջանքը, անհատի վերաբերմունքը միջավայրին, ճակատագրին, ապագա կա, այդ ապագան ուղղակի հա այդ կարգախոս է եղել, Հայաստանի ապագան կապված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, այդ էլ է եղել, եւ ես հույս ունեմ, որ մենք այս ամեն ինչի միջով անցնում ենք, այս տառապանքները կրում ենք այդ ապագան ապահովելու եւ երաշխավորելու համար, որովհետեւ ես չգիտեմ, ես մեկ-մեկ մտածում եմ, ասում եմ, այս պայթյունը պիտի լիներ, ինչ որ մի ժամանակ պիտի լիներ, եւ ես չգիտեմ, սա պատիժան է, թե օրհնություն է, որ օրհնություն են առումով, որ այդ տառապանքը այնուամենայնիվ բերի ինչ որ մի կարևոր արդյունքի, որ դա մեզ ապաժին հասել։ Չպիտի մենք դակցնենք, մենք շատ դժվար է եղել, ոչ մեկ չի կարող ասել, ոչ մեկ չի կարող ասել, որ իր համար էս ընթացքում ավելի դժվար է եղել, քան մեր համար է դժվար եղել։ Մեկ-մեկ երբ որ զոհվածների եւ անհետ